հեղափոխություն կարգը խոսում ստացույց օպերայի հրապարակում, հոկտեմբերի 25-ի ցուրկողմ, այնուհետև նստացույցին միացել էին նաև իր համախոհները, որոնցից ոմանք նաև հայոց բանակի սպաներ էին, կիսում էին նրա գաղափարները, և նոյեմբերի 5-ին նախատեսվում էր փաստորեն միջոցառում Guy Fawkes-ի մասկաներով երթ, որին միացել էր նաև Երևանը, իրենք դիմել էին այդ կազմակերպությանը, և նշել, որ Երևանում նույնպես տեղի կունենա այդ խաղաղ երթը։ Դու մինչ այդ գիտեք, Շանթ Հարությունյանը, ես օրերը շփոթեցի, սկսվել էր մոտավորապես հոկտեմբերի 30-ից նստացույցը, և 5 օր անց այդ երթը պետք է տեղի ունենա։ Շանթ Հարությունյանը բազմաթիվ լրատվամիջոցներից մոտենում էին, հարցազրույցներ էր տալիս, խոսում էր, և նույնը նոյեմբերի 5-ին նրանը լրատվամիջոցներին տվեց ասուլիս հենց օպերայի ազատության հրապարակից, որտեղ նշեց, որ մենք դուրս ենք գալիս խաղաղ երթի, միշտ ինֆորմացիա ունենք, որ այստեղ կան պրավակատրներ, հենց այդպես էլ նշեց, և ես դիմում եմ ոստիկաններին, որպեսզի մեզ զերծ պահեն այդ պրավակատրներից, սադրիչներից, և մենք մեզ հետ վերցնում ենք փայտեր, առայժմ նշեց, որ փայտեր և հրատեխնիկական միջոցներ, և եթե հանկարծ ոտնձգություն լինի մեր նկատմամբ, Շանթ Հարությունյանը նաև իր բազմաթիվ դատաքննական ցուցումներում է նշում այդ մասին, որ նկատի ունենալով, որ անցել է մարտի 1-ով, լավ գիտեր ինչ տեղի ունեցավ, ինչպես սպանվեցին 10 անմեղ անձինք, որ մենք ստիպված ենք լինելու ընդհանրապես պաշտպանվել, այսինքն մի բան ակնհայտել, որ մարդիկ դուրս էին գալիս խաղաղ երթի, և նույնիսկ իր խոսքում այնտեղ ինքը ասում է, որ պետք է վերադառնային նույն տեղը, որ ուշադիր եղեք, այստեղ կային բազմաթիվ իրեր կային հրապարակում դրված, հստակ ասում է, որ նայեք, որպեսի չկորեն, որտեղ մենք հիմա վերադառնալու ենք, գնալու ենք երթի և վերադառնանք։ Բայց իհարկե ճիշտ էին Շանթ Հարությունյանի մտավախությունները, տարածքում իրականում կային սադրիչներ, բայց ինչպես պարզվեց արդեն գործի նախաքննությամբ և դատաքննությամբ, այդ սադրիչները հենց ոստիկանության համակարգի աշխատողներ էին, որոնց հրահանգավորել էր ըստ նաև իր դատաքննական ցուցմունքի, և դատաքննությամբ նաև հարցաքննվեցին 2 քաղաքացիական համազգեստով ոստիկանության աշխատակիցներ, Էդգար Ալեքսանյանը և Հարություն Ալեքսանյանը, որոնք ցփաստորեն առավոտից արդեն եկել էին հրապարակ, գնացել տարածքում, և իրենց հրահանգավորումներ էր տվել փոխոստիկանապետ Օսիպյանը, և նաև Օսիպյանն իր ցուցմունքում նշեց, որ այդպիսիք եղել էին 6-ը, միշտ 2-ը միայն հարցաքննվեցին դատարանում, մնացած 4-ը փաստորեն այդպես էլ չբացահայտվեցին և չհարցաքննվեցին, բայց 6-ը եղել էին, և Հարությունյանի մտավախությունները այս առումով միանշանակ ճիշտ էին։ Երբ որ արդեն Շանթ Հարությունյանը Օսիպյանի հետ զրույցում է, և որոշակի պայմանը անդադ Օսիպյանը փորձում է ճշտել երթուղին, իսկ Շանթ Հարությունյանը դատարանում էլ հայտարարեց, որ ինքն էլ չգիտեր, ըստ ժողովրդի տրամադրվածության և այլ ինքը որոշվեր, թե որ ընդամենը այդ Guy Fawkes-ի հետ կապված միջոցառման մասին է խոսքը, և ոստիկաններին բազմաթիվ հարցեր էին կուղում դատարանում, թե այդ երթը ինչպիսին էր, բոլորը միանշանակ պնդում էին, երթը խաղաղ էր, իրենց ձեռքին եղած փայտերը և այլն մենք որպես ատրիբուտիկա էինք ընկալել, որ նույնպես այսինք դիմակներ և այդ փայտերը։ Ուրեմն իրենք գալիս են, Շանթ Հարությունյանը իր ընկերների հետ գալիս են, ճանապարհին ոստիկանները 2 կողմից այսպես թույլ են տալիս, բացում են ճանապարհ դեպի Մաշտոցի պողոտա, իրենք իրենց ոտքը դնում են Մաշտոցի պողոտա, և անմիջապես ոստիկանության աշխատակիցները բռնություն են կիրառում, այսինքն այստեղ միանշանակ խախտվում է հավաքների ազատության մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված այն նորմը, որ որևէ նախազգուշացում չի լինում, սկսենք նրանից, որ որևէ նախազգուշացում ի սկզբանե չի լինում, արդյոք հայտարարում է դուրս ենք գալիս երթի, իրենք ասում են մենք չգիտենք, չէ՞, ոնց պետք է գնան, բայց իրենք են բացում ճանապարհը դեպի Մաշտոցի պողոտա, Մաշտոցի պողոտա ոտք դնելուն պես տարբեր տեղից նկարահանումներ են տեղի ունեցել, և օրենքը սահմանում է, իմ կողմից հիշատակած օրենքը, որ գոնե 2 անգամ բարձրախոսով ոստիկանության աշխատակիցները պետք է նախազգուշացնեն, որ ձեր երթն անօրինական է,
նման նախազգուշացում չի եղա։ Մենք տեսնում ենք, որ անմիջապես ոստիկանության աշխատակից Խաչատրյան Գեղամը հենց սադրում է եւ այդտեղ արդեն միանում են քաղաքացիական հագուստով ոստիկանները, սկսում են բռնություններ կիրառել անձանց նկատմամբ եւ ես ուղղակի չեմ հասկանում, ինչ էին պատկերացնում, ասենք մեր իշխանությունները, եթե իրանք ծեծում են, մարդիկ չպետք է գոնե պաշտպանվեն։ Խոսքը գնում է այստեղ պաշտպանության մասին, որ մարդիկ ինքնը պաշտպանվել են, իրենց տապալել են, սկսել են ծեծել, նույն Շանթ Հարությունյանին ուրեմն գցել են գետնին, մի քանի հոգով սկսել են ծեծի ենթարկել, եւ երբ որ երեխան անչափահաս Շահենը, որը 14 տարեկան էր ընդամենը, տեսնում ենք տեսա այդ կադրերում, որ հորս բաց թողեք, հորը շրջապատել են, բոլորը գետնին ընկած ծեծում են, չգիտի երեխան ինչ անի, եւ ընդամենը, որի ձեռքին կար բարձրախոս, մոտենում է եւ մեկ անգամ հարվածում է, այսօր այդ երեխային ներկասում են որպես խուլիգանություն կատարող անձ, եւ ավելի մեղադրողը միջնորդում է 5 տարի ժամկետով ազատազրկում, որը ընդհանրապես երբի աբսուրդ է, ամոթ է, խայտառակություն է, ես ուրիշ բառ չեմ կարող ասել, եւ որևէ մեկը չի հաշվի առնում, որ երեխայի հուզական պահը ինչ պետք է անել երեխան, երբ որ տեսնում է, որ իր օրը ծեծում են, բա որտեղ մնաց երեխայի հուզական պահը, ել չեմ ասում, որ ասենք չեմ ուզում ստեղ տեն շատ իրավական մասերին առադառնալ, վճռաբեկ դատարանի նախադեպային բազմաթիվ որոշումներ, եւ ի վերջո ասում են խուլիգանություն, հասարակությանը խոչընդոտել եւ այլ։ Մենք կադրերում շատ հստակ տեսնում ենք հասարակությունը ում է ամոթանք տալիս, այնտեղ արդեն պարզ երևում է, որ երկու այս կողմից մայթը ոստիկանները պատ են սարքում, նպատակը ի՞նչն էր՝ տանել այդ անձանց ծեծի ենթարկել, ներկայացնել, որ իրենք բռնություն կիրառեցին, իշխանությանը չենթարկվեցին, ժողովրդին էլ չթողնեն, պատ են կասում, որ ժողովրդը այս կողմ չգնա, բայց այդ ժողովրդը այդ պատի հետևից ի՞նչ է գոռում, ամոթ ձեզ, թուրքեր, ոստիկաններին, ամենավերջին բարեր, այսինքն ի վերջո նույն հասարակությունը մեղադրում է հենց ոստիկանության աշխատակիցներին, որովհետև բոլորի համար է շատ պարզ եւ ակնհայտ, թե ինչ տեղի ունեցավ առավոտից պլանավորված գործողություն, որպեսզի այդ խաղաղ երթը ընդհանրապես տեղի չունենա, որպեսզի այդ անձինք միանգամից ենթարկվեն փաստորեն, բռնությունների տեղափոխվեն եւ հրճակվեն հանցագործություն կատարող անձինք։ Դուք գիտեք, սկզբում տարան բռնություններ ենթարկեցին բոլորի հանդեպ, այդ մասին եղան հայտարարություններ, ուղղակի խնդիրը ինչու՞ էր։ Նույն Շանթ Հարությունյանը, երբ որ արդեն Նիկոլ Փաշինյանի հայտարարության հիման վրա, ԶՊՎ-ից եկած իրազեկումների հիման վրա հատուկ քնչական ծառայությունը գալիս եւ բացատրություններ է փորձում վերցնել, բայց Շանթ Հարությունյանը ում պետք է բացատրություն տա՝ նույն նախաքննական մարմնի, նույն ոստիկանությանը, որը իրականացնում էր վարույթը, որը նաեւ տուժող էր գործով։ Հետագայում մենք նաև բացարք հայտնեցինք, ասենք ընկերներ, գործը տեղափոխվի գոնե հատուկ քնչական ծառայություն մայր գործը, որովհետև այստեղ տուժողները ոստիկաններ են, եւ իրենք են ոստիկանությունը ներկայացնում է այդ վարույթը, բնականաբար ինչ պետք է տեղի ունենար։ Իհարկե մեր բացարքը մերժվեց, Շանթ Հարությունյանը չխոսեց, որովհետև չէր վստահ որևէ մեկին, ընդհանրապես հրաժարվում էր եւ ցուցմունք տալուց եւ բացատրություն տալուց, մյուս կողմից վերցրել եւ դրել էին ընդամենը Գասպարյանի, ոստիկանապետ Գասպարյանի թերթին տված հարցազրույցը, եւ այդ իմաստով քրեական գործի հարուցումը նյութերով մերժել, բայց դե բոլորի համար պարզ էր, թե ինչ բռնություններ էին տեղի ունեցել հենց ոստիկանության կենտրոնական բաժանմունքում, ինչի մասին նաեւ նշեց իր ցուցմունքներում Շանթ Հարությունյանը շատ մանրամասն, նշեց իր ցուցմունքներում Վարդան Վարդանյանը շատ մանրամասն, թե ոնց են նրան նսեմացրել, պոկել իրենց զինվորական համագեստի վրա եղած այդ մեդալները, քաշել, պոկել, եւ որովե մեկի համար դա հիմք չէր ընդհանրապես նորից վերսկսել, հիմք ընդունել, որ մարդիկ արդեն բացատրություն են տվել, ընդամենը բոլորին պատասխաններ էին տալիս, որ արդեն առկա է որոշում, բայց չէ, որ այդ ժամանակ որոշման հիմքում ընկած էր, որ որևէ բացատրություն չի տրվել։ Եվ ամբողջությամբ հիմնված է կեղծիքների վրա, ակնհայտ երևում էր, ինչ էր կատարվում նաև դատարանում, ոստիկանության աշխատակիցները, որոնք այս գործով հիմնական տուժողներ, վկաները, այդ պատվերը երևում էր նաև դատարանի կողմից կատարվելիք, իրենք հատուկ մուտքով ուղեկցվում էին դատարան գալիս, ոնց որ իրենք էլ դատարան լինեին, չգիտեմ, հատուկ վերաբերմունքի արժանացած, հատուկ ինստրուկտաժներ անցած, անգիր արած, կարելի է ասել, պարզ եւ ակնհայտ էր, բայց սցենարը սա է եղել։
որ ընդամենը թույլ չտար, որ դիսի մարդիկ ազատ ձևով հավաքվեն, իրականացնեն իրենց սահմանադրությամբ, օրենքներով նախատեսված ազատ հավաք, երբ իրականացնելու իրավունքը ճնշել, այսօր էլ բերել ներկայացնել դատարանում որպես հանցագործություն կատարած անձանց եւ միջնորդել առավելագույն պատշաճեսակներ, նույն Շանթ Հարությունյանի համար 7 տարի ազատազրկման միջնորդություն։ Բայց չի որ այստեղ հենց այդ քաղաքական ուղղվածությունն է, հենց դա է, որ այնց անձին իրենց քաղաքական հայացքների համար է, նույն վարույթն իրականացնող թե նախաքննական մարմին, թե դատաքննությանը չի հետաքրքրում, այդ անձինք ինչու էին այդտեղ, ինչ էին անում, եկել էին խուլիգանություն անեին, խի ով չգիտի նրանց անցած ճանապարհը, ուղին, ինչի համար էին այդ մարդիկ հավաքվել, բայց հիմա հասարակության աչքի առջև փորձում են ներկայացնել այդպես։ Շանթ Հարությունյանին հենց սկզբից փորձեցին նսեմացնել հոգեբուժարան տեղափոխելով։ Միանգամից ուզում էին հասարակության առջև ցույց տալ, որ ընդամենը մի հատ հոգեկան հիվանդ, ինչ որ խնդիրներ ունեցող հոգեկան անձ այդպիսի արարք է, բայց դա լավագույնը չստացվեց, Շանթ Հարությունյանին ճանաչվեց մեղսունակ, պարտադրվեց, որ այստեղ մենք այդպես խնդրի հետ գործ չունենք։ Խախտումները բազմաթիվ են, երևի եթե հարցեր կլինեն, կպատասխանեմ։